Հադրութը Արցախի ադամանդն է, հադրութիները չեն ասում։ Մեծ արտիստ Վահրամ Փափազյանն է ասել անցած դարի կեսերին. Այս շենքը որ կա, որ տեսնում եք, այս շենքը մեր նախկին մշակույթի տունն է եղել, որտեղ ինքը օթելո է խաղացել Վահրամ Փափազյանը։ Եվ միջև իրեն այդ թատերական այդ ներկայացումը տալ, մի շատ հետաքրքիր միտք արտահայտել, որ եթե Ղարաբաղը ոսկե մատանի է, ապա Հադրութը նրա ադամանդե ակն է։ Ղարաբաղյան պատերազմից հետո քաղաքն առաջվա պես չի փայլում։ Փայլում են հադրութիները պատերազմ տեսած լավատեսությամբ։ Օր էր պատահում, որ 4000-ից ավելի արկ էր պայթում Հադրութի վրա։ Տուն չկար, որ վնասված չլիներ։ Բնակարան չկար, որ վնասված չլիներ։ Լույս չկար, հասկանալի է, գազը շատ հետո անցկացվեց, բայց հաղթահարում ենք այդ դժվարությունները այն հույսով, որ վերջնական ճանաչումը լինելու է Արցախի, որ Արցախը դառնալու է ծաղկում մի երկրամաս։ Չճանաչված պետության վերջնական հաղթանակին սպասող քաղաքացիների շրջանում մի տեսակ անհարմար է կենցաղային անհարմարություններից բողոքելը, անընդհատ փնփնթալը։ Դրանով են նրանք տարբերվում 21-րդ դարի ծաղկուն քաղաքների բնակիչներից։ Տանը գազնել ունենք մշտական, ջուրն էլ փարքաստո վատ չէ այս վերջին տարիներս, վերջին այ երկրորդ տարին է արդեն ամեն օր ջուր ունենք, չեմ ասում ամենօրյա, շուրջօրյա չէ, օրվա որոշակի ժամերին, բայց ջուր ունենք, բողոքելու առիթ չունենք։ Գազամատակարարն ասեմ, որ արդեն 5-րդ տարին է, որ Հադրութը արդեն գազ ունի, շրջենտրոնը պիտի ասենք, որ 100% գազաֆիկացված է, արվել է Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով։ Բնական գազը Հադրութ հասցնելուց հետո Հայաստան համահայկական հիմնադրամը վերակառուցում է խմելու ջրի ցանցը։ Քաղաքի ամենասակավաջուր թաղամասը արդեն շուրջօրյա ջուր ունի, մինչև տարեվերջ մյուս թաղամասերում էլ ջուրը մշտական կլինի։ Նախատեսված է 2015 թվականին ավարտին հասնել ներքին ջրադարձանցի շինարարությունը լրիվությամբ եւ ջրաչափերի տեղադրմամբ եւ ամեն ինչ։ Հիմնադրամը միայն Հադրութով չի պայմանավորվում, հանրապետության տարբեր նույնիսկ ծայրամասային Մարտակեր, Չահումյան, Քաշաթաղ, մենք տեսնում ենք, թե ինչ հսկայական աշխատանքներ են կատարվում հիմնադրամի միջոցներով, եւ շնորհակալություն այդ հիմնադրամին, որ այսպիսի բարեփոխումներ կատարվում են։ Արփիկ Խասապետյանը թոշակառու խմբագիր է, լրագրողի սուր աչքով է նայում ամեն ինչին, ասում է, իր համար սպիտակը սպիտակ է, սևը սև, կարծում է, այսօրվա մամուլը սկանդալների հետևից ընկած մոռանում է արժանավոր մարդուն։ Թող արժանավոր մարդիկ լինեն այդ թերթի էջերում, աշխատող մարդ Երևան, անկեղծությունը լինի թերթի էջերում։ Արփիկ Ռուբենովնան Հադրութի շրջանային թերթի գլխավոր խմբագիրն է եղել։ Խորհրդային միությունը դեռ չէր փլվել, երբ նա փոխեց թերթի կոմունիստական անունը։ Ռուբենովնայի օրոք կոլտնտեսականը դարձավ Դիզակ։ Այս շրջանի պատմական հայկական անվանումն է Դիզակը։ Իմիջիայլոց առաջինն էինք, որ թերթի ճակատի չպրտեցինք պրոլետարներ, բոլոր երկրների միացեք, այդ լոզունգը։ Դիզակը մինչև այսօր լույս է տեսնում, պատմում շրջանի հատկապես հաջողությունների մասին։ Իսկ Հադրութի անկախ կենսագիրը 85-ամյա Ռաֆիկ Պապն է, նա էլ է հաճելի փաստերի վրա կենտրոնանում, ասում է, այս տարի այնքան շատ բերք է լինելու, որքան կես դար առաջ է եղել։ Կարկարած ես թիվը ես տարի, ես տարի ընգնում է 66 թիվի նման, ծով է նելանելու բոլ, ես ղատում եթե ծովթան է, ամեն ինչուն է բարն է լայնելու բոլ պրուկտ, բայց անչալ տարին վատ այլ այլ, նույնպես էլ 85 թիվն այլ անցյալ տարի, մի շուլեր էլ չի իրալ Հադրութում, արդեր չի իրալ։ Ռաֆիկ Պապի հիշողությանը ոչ ոք չի կասկածում, չէ՞ որ նա հիշում է նույնիսկ 5 տարեկանում, մոր հետ իր առաջին այցը Բաքու, և մուրդար Էրմենի, կեղտոտ հայ արտահայտությունը, որ լսել էր ադրբեջանցիներից։ 5 տարեկան վաղտ ու էր տարան ինձ Բաքու, էլ են օրվանից էլ են պեներ հիշ, օրինակ համար, են չախը ավելի հայլան պենայիր, քան թե հիմիկ, որ հային տեսնում ունենալ, հովայգին ինչ են ունենալ անում, դուք չտեմ մի ուրած, հայի խոսկու թուքերի դուք չտեմ։ 30 տարի Աղդամի շուկայում ադրբեջանցիների հետ առևտուր է արել ու ոչ մի օր չի մոռացել փոքրիկ Ռաֆիկի Բաքվում լսածը։ Ծերունու հոգին վիրավորանքից պետք է ազատեր պատերազմը, որը հաղթած զինվորի արձանը կանգնեցվելու է Լենինի թափուր մնացած պատվանդանին։ Հադրութում ջրի հարցն էլ վերջնականապես լուծվի, կսկսեն զինվորի արձանով զբաղվել։